Ինչպես տեսնում եք, հարգելի ֆուտբոլասեր բարեկամ, Բարսելոնան հաղթում է 1-0 հաշվով, բայց նրա խաղը մեղմ ասած չի տպավորում։ Երևանում նմանապես այսօր սպասվում է բացարձակ արևոտ երկինք և առանց տեղումների եղանակ։ Միկա ջան։ Մերսի, Լիլի ջան։ Միկա, այս քո փողերը երբ եմ պրծնելու, նորից դառնաս նորմալ մարդ։ Այսօր Բարսելոնա ու PSG խաղի վրա ահագին փող եմ։ Ես ու Լիլին որոշել ենք ամուսնանալ։ Չէ, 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 չէ։ Ախր գիտեք, հարուստ լինելը հեշտ է։ Ինչքան ես կռվել։ 100 000։ Հարուստների մոտ ամեն ինչ մեծ է։ Դոլար։ Նույնիսկ պրոբլեմներն ա մեծ։ Լիլի, ի՞նչ եղավ։ Խաղը հումորից խեղդվեց։ Ի՞նչ եղավ քեզ։ Միամիտ տավքեն թարս եմ արել, փաստորեն կրել եմ։ Հրաշքը էլ ոնց ա լինում։ Նորիկ, ի՞նչ ա եղել։ 10 միլիոն։ Սկոպու ջանին մերեք։ Դոմինո, նոր եթերաշրջան, այսօր Արմենիա TV-ի եթերում։